Զուրբ Դիոնեսիոս Արիոպագացի խորհրդական աստվածաբանության մասին ճարը Ինչ է աստվածային մեգը Դիոնեսիոս քահանան քանայագից Տիմոթեոսին Գերագույն երրորդություն գերագույն աստված եւ գերագույն դברություն քրիստոնյաների համար աստվածային իմաստության վերատեսույց Դարմես դեպի խորհրդական խոսքերի Գերանցանոտ, գերաճաչանջ եւ գերագույն գագաթը, որ աստվածաբանության բարձ եւ ազատ եւ անփոփոխելի խորհուրդները գերագույն լույսի պատճառով ծածկված են ཐaknախորհուրդ լրության մեგով, խավարի մեջ վերապայլելով գերերևակայությամբ եւ ամենամեծ, ամենաշոշափելիությամբ եւ աներևույթ գերագույն գեղեցկությունների պատզառությամբ, գերալիշ դարձնելով antesaneli imatsyunnerə Արդայս բաները թող ըղձալի լինեն ինձ իսկ դու ով ասնիվդ Թիմոթեոս որբեսի հարաձակական կրթությամբ հաղորդակցվես խորհրդական տեսություններին մի կողմ թող զգայուններդ իմանալի ներգործություններդ ամենայն զգալի եւ իմացական բաները բոլոր ոչեները եւ այերը եւ անծանոթաբար ձգտելով Որ չի փասանելի է միավոր վիժնը հետ, որ վերը ամեն եյությունից եւ գիտությունից, կան զինը ամենակատար, աննբռնելի, ազատ եւ մաքուր զարմացمامբ, կհամբրցվես դեպի Աստվածային խավարի գերագույն ճառագայթը, ամեն ինչ թողած եւ ամեն ինչից ազատված։ Բայց դես, որ ոչ ոք անխորուրտներից չլսի այս բաների մասին նկատի ունենք նրանց ովքեր ըմբռնել են էյերը եւ բարբաջել թե գոյություն չունի ոչինչ ավելի վեր քան էյերը այլ կարծել են որ իրենց գիտությամբ տեսել են նրան որ խավարը դարձրել է ծածկույթ իր համար իսկ եթե աստվածային խորհրդածությունները դերազնցում են նրանց ապա ինչ կարելի ասել կատարյալ անխորությունների մասին ովքեր ամենքի գերագույն պատճառին հետագա էերին նույնիսկ նմանեցնում եւ չեն ասում որ նա գերագույնն է քան իրենց ստեղծած աստվածները եւ բազմատեսակ երբարանքները պետք է նրան համարել բոլոր էերի ղեկավարողը եւ այս մասին ճարել հստատումներ քանի որ նա է ամենքի պատճառը եւ այս ամենը մնავնտան ճարել քանի որ իր գույությամբ Գերագույնն է ամենից ամ եւ չհամարել անճարրելիությունը ճարրելիության հակառակ, այլ ն բազմիցս ավելի վեր ընկատերությունից եւ գերազանցում է ամեն մի բացասման եւ հաստատման։ Այսպես է ասում եւ Աստվացային բարդուգիոսը։ Աստվածաբանությունը լինում է բազում եւ սակավ, ավետարանն targetContext ու մեծ եւ դարձյալ համրոտ ինքն բەسը ծվում, որ նա գերբնապես խորհում էր, այն թե ամենայնի բարի պատճառը իվ բազմաբանելի է եւ սակավաբանելի։ Միաժամանակ իվ անջառելի, քանի որ իր առավել գերոնակության պատճառով անհասանելի է խոսքի եւ մտքի համար եւ հիտնապես Ոչի շմարտապես միայն նրանց է Երևում, ովքեր անցնում են ամենայն անմաքուր եւ մաքուր բաների միջով եւ գերազանցում ամենածայրագույն սրբերի բոլոր աստիճանները եւ թողնում ամենայն աստվածային լույսը եւ երկնային bárbarներն ու հնչյունները եւ մտնում մեկի մեջ, որ ինչպես ասված է գրքում, նա է ամենայնից անդին։ Կանսի Աստվածային մؤسսը հենց ամեն բար ամջստացավ, նախ իրեն մաքրել եւ ապա ոչ այդպիսիներին հեռանալ։ Եւ այս ամեն մաքրութունից հետո լսում է բազմաձայն փողերը եւ տեսնում ար៉ադ մաքուր փայլատակող լույսը եւ հոգնահեղ ճառագայթները։ Եւ հետո բժանվում ժողովրդից եւ վերնագույն քահանաներից եւ հասնում աստվածային լեռան կատարը։ Եւ այս կանից հետո ճի հփվում նրան Աստծուն։ Եվ տեսնում է ոչ թե նրան, քան զյան տեսանելի է, այլ այն տերը, որ նա էր։ Եվ այս կարծում եմ նշանակում է, որ Աստվացային հայտնությունները եւ երևելիների եւ իմնալիների զայրագույն վիճակները ապառնակում են ինչ որ խոսքեր ամենից գերագույնի մասին։ Դրանով նրան մերձենալու որ վեր է Ամենայն պատկերացումից ցույց է տրվում սուրբ տեղերում իմանալի բարձունքների վրայով նրա ընթանալով։ Եվ այժմով ցածածվում է նրանից թե տեսանելի բաներից, թե տեսնողներից, մտնում արդյով խորհրդական անգիտության մեջ, որով գցում է ամենայն իմացական ունակություն եւ ամենայնիվ անշոշապելի եւ աներևույթ լինում բոլորից եւ Անդերգործությամբ ըստ վեհագնության միավորվում ոչ որևէ մեկի, ոչ իրեն, ոչ այլ մեկի, այլ նրան, որ կieras anzume bolorin եւ ամենևին անջանաչելի է ամենտեսակ դիտության համար եւ գերագույն կերպով անգիտանալով ճանաչում է իր անգիտությունը։ Ինչու է պետք միավորվել եւ օրնություն մտուցել ամենքի պատճարին եւ ամենքից Ամ গেরագույնին այդտիսին լինելու համար մենք աղօթքներ են քղում গেরալույս բэгին եւ անտեսության ու անգիտության միջոցով ձգտում տեսնել եւ ճանաչել նրան որ վեր է տեսությունից եւ գիտությունից մեր ժամանակ աղօթելով ձգտում չտեսնել եւ չճանաչել քանզի սայե արթարև տեսնելն ու ճանաչելը եւ গেরագույն ئن গেরագոյապես օռնաբանելա Բացասելով բոլոր էերը, ինչպես նրանք, ովքեր ոչ բուն падկերը ստանալը վերացնում են վրան եղած այն ամենը, ինչ խնգարում է մաքուր տեսողությանը, եւ падկերը բացասման միջոցով միայն ինքը մնալով ցույց է տալիս ծածկված գեղեցկությունը։ Ինձ կարծում եմ պետք է օрнаբանել ավելի բացասումներով, քան հաստատումներով, քանի որ երբ հաստատում ենք, սկսում ենք ամենասկզբից ամեն և միջինների միջոցով հասնում վերջիններին։ Մինչդեռ այստեղ բացասելիս վերջից դեպի ամենասկիզ բերնելով, ամեն ինչ բացասում ենք, որպէսի հայտնապէս ճանաչենք այն անգիտությունը, որ այս աշխարի բոլոր գիտուններից էապէս ծածկուած է, եւ ծած տեսնենք այն աստվածային մեգը, որ ծածկուած է այերին մեջ եղած ամենայն լույսից։ Ինչ են ճառելի աստվածաբանութները, անջարելիները արդ աստվածաբանականտ պատورություններում գլխավորապես օռնաբանեցին ըստ ճառելի աստվածաբանության թե ինչու է միական ասում աստվածային եւ բարի բնությունը եւ ինչու երորդական եւ ինչ են նրա մասին ասված հայրությունը եւ worth-իությունը ինչ է կամենում հայտնել սուրբ հոգու աստվածաբանությունը եւ ինչպես անյութ եւ անբաժանելի բարության սրտից Արտաբախեց Լույսը, եւ ինչպես նրանք, որ նրանումն են եւ իրենց եւ միمیانց հետ մշտընջնեւորացում են հրատեւ վերաբխությամբ, մնալով ամփոփ բնությամբ, ինչպես Հիսուս Գերագույն Էույթիամբ ճշմարտཔես միավորվեց մարդկային բնության հետ եւ բազում այլ ճառերի ճշմարտություններ, որոնք օրնաբանում են Աստվածաբանական դպاورություններում Իսկ ինչ վերաբերում է աստվածային անունների մասին երկում նշված անուններին բացատրել ենք թե ինչու է բարի կոչվում, ինչու է յություն, ինչու կյանք, ինչու իմաստություն եւ զորություն եւ բազում այլ իմացական աստվածային անուններ։ Իսկ նշանական աստվածաբանության մեջ ասել ենք թե ինչ են ամբնախությունները զգալիներից աստվածայիններին, թե ինչ է աստվածային կերպարանքը։ Ինչ աստվածային ձևերը եւ մասերը եւ գործարանները, ինչ են աստվածային տեղերը եւ զարթերը, ինչ բรกությունը, ինչ տրտմությունը եւ քինախնդրությունը, ինչ ըմպումն ու մսակերությունը, ինչը երթումը եւ ինչ անեցքը, ինչը քունը եւ ինչ, ինչ, ինչ արtnությունը եւ նշանական աստղաբանության բազում այլ սրփազանաստեղծ կերպարներ։ Կարծում եմ, թե դու եල් գիտես թե ինչու Արավել բազմախոս են իմ վերջին քան առաջին երկերը քանի որ աստվածաբանական դպավորությունների եւ աստվածային անունների բացահայտման համար պետք է ավելի սակավախոս լինել քան նշանական աստվածաբանության քանի որ որքան վեր ենք հայում այնքան բանականության համար իմացականների տեսությունն ավելի է զածկվում ինսպେսիվայժում մտնելով մտքից ել վեր այն մեկի մեջ Ոճទេសակավախոսության, այլ բացարձակ անխոսության եւ անիմացականությանը մտնում։ Սկվերևից նրկեվիչնելիս իջման չափի համեմատ խոսքի սկանացյունն ընդարձակվում է, բայց այժմ ստորիններից դեպի դերակա ելնելիս ըստ վերևի ճանապարի չափի խոսքը սակավանում է եւ ամենավերը հասնելուց հետո լրիվ դառնում անշշնջելի եւ ամբողջապես միավորվում ամբարբռության հետ։ Բայց գասես թե inshua'st vacayin ibatsasuma sksumenk amenahetin banerits, vorov hettev amenits geraguyni massin hashtatum anelu hamar yenthadrakan jarruma petke sksel hamaserr yev mertsavor banerits։ Իսկ nra batsasuma vor geraguyn e, amenayin batsasumits petke sksel nranits aravel heravor baneri batsasumits։ Yev miten na առավել կյանք եւ բարերարություն չէ, քան օթը եւ քարը։ եւ առավել չէ անասելին եւ անիմանալին, քան մսակերությունը եւ քինը խնդրությունը։ թե բոլոր զգալիների գերունակ պատճառը զգալիներից չէ։ բայց արդ ասում ենք, որ ամեն ինչի պատճառը եւ ամեն ինչի գերագույնը ոչ անգո է, ոչ էլ անքենթան, ոչ անխոս է, ոչ էլ անմիջ Ոչ մարմին ունի, եւ ոչ էլ ձև։ Ոչ տեսակ, ոչ էլ որակ կամ քանակ, կամ ծանրություն ունի։ Նա ոչինչ որ տեղում է, եւ ոչ էլ տեսանելի է, եւ ոչ էլ ունի զգալի շոշափում։ Ոչ զգում է, եւ ոչ էլ զգալի է։ եւ ոչ էլ ընդհանրական կամ շփոթության նյութական ախտերի հետևանքով։ Ան զուր չէ զգայական տկարությունների։ Ոչ էլ կարոտ է լույսի, ոչ էլ յնթակա, այլայլության կամ ապականության կամ բաժանման կամ զրկման կամ հուսման կամ մի բանի, որ հատուկ է զգալիներիս։ Ոչ է, եւ ոչ էլ ինչ որ նման բան է կոչվում։ Թե դե իմացականների գերունակ պատճառն իմացական չէ եւ դարձյալ, ավելի վեր ելնելով, կասենք թե Աստված ոչ անձ, անձ է Եվ ոչ միտք։ Ոչ երևույթ է, ոչ էլ ունի կարծիք կամ բանականություն կամ իմացում։ Ոչ բանականություն է եւ ոչ իմացում, ոչ ասվում է, ոչ իմացվում։ Ոչ տիվ է եւ ոչ կարգ, ոչ մեծություն եւ ոչ փոքրություն, ոչ հավասարություն եւ ոչ նմանություն կամ աննմանություն։ Ոչ կանգնած է եւ ոչ էլ շարժվում է, ոչ լրություն է բերում եւ ոչ էլ զորություն ունի։ Ո՞վչ զորություն է, եւ ո՞չ լույս, եւ ո՞չ կյանք է, ո՞չ յութիւն։ Ո՞չ հավիտյան է, եւ ո՞չ էլ ժամանակ։ Նա ո՞չ իմացական զգայութիւն է, ո՞չ անջար, ո՞չ ճշմարտութիւն, ո՞չ ཐակavorութիւն, ո՞չ իմաստութիւն, ո՞չ միակ, ո՞չ միութիւն կամ բարութիւն, ո՞չ էլ հոգի, ինչպես մենք ենք պատկերացնում։ Ո՞չ worthiութիւն, ո՞չ այրութիւն, եւ ո՞չ էլ նրանցից, որ մեր մեջ են։ Եվ ոչլ ճանաչելի որևէ այլ էի կողմից։ Եվ ոչ ոչեներից, եւ ոչլ ինչ որ է երից, եւ ոչ էերը գիտեն նրան թե նա է, եւ ոչլ նա էերին գիտի թե էերն են։ Նա ոչ խոսք է, եւ ոչ անուն, ոչ գիտություն, ոչ խավար է, եւ ոչ լույս, ոչ մոլորություն, եւ ոչ ճշմարտություն։ Նրան ամենևին հնարավոր չէ հաստատել կամ բացասել, այլ նրա հետ եղածներին հաստատելով կամ բացասելով նրան ոչ հաստատում ենք, ոչ էլ բացասում, որովհետև ամեն տեսակ հաստատումից վեր է ամենայնի ամենակատար եւ մի եղեն բատճար, բացասումից վեր է բոլոր ընդհարցակությունների գերունակությունը եւ անդին է կան բոլորըս Գայուս Պասովին խաբառն anaerobic է լինում լույսից, եւ առավել եւս բազում լույսից։ Անգիտությունն anaerobic է լինում գիտությունից, եւ առավել եւս ավել ավելի մեծ գիտությունից։ Սրան կընդունելով ամբողջությամբ եւ առանց թերության, որպես գերագույն ճշմարտություն հաստատիր, որ լույսի գոյությանն ու գոյերի գիտանը ձգտողներին անհասանելի է աստվածային անգիտությունը։ Եվ գերագույն ու վերնագույն նրա խավարը ծածկված է ամեն լույսից եւ թագնված ամենայim գիտությունից։ Եվ եթե մեկը տեսնելով Աստծուն հասկանա թե ում տեսավ, ոչ թե նրան է տեսել, այլ նրանց, որ էերիից են եւ իմնալիներից։ Իսկ նա հաստատված է ավելի վեր քան միթքը եւ էությունը ն ամբողջապես անճանաչելի եւ անտեսանելի լինելով geryaguynapes goyutyun ունի եւ geryaguyn ek kan mtkera եւ ըստ վեհագունության ամենակատարյալ անգիտությունը գիտությունն են նրա որ գերազանցում է բոլոր ճանաչելիներին դորոթեոս պաշտոնյա սարկավագին աստվածային մեծնային անմտույց լույսն է որի մեջ ասվում է բնակվում է աստված եւ աներևույթ է գերունակ երեւոթականությամբ պատճառով եւ անմաչելի գերազանց գերագույն լուսաբխությամբ պատճառով նրա մեջի ամենայն ող ով wrapperElընացել է աստծուն տեսնելուն եւ ճանաչելուն նրան ճշմարտապես ոչ տեսնելով եւ ոչ գիտենալով ելնելով ավելի վեր քան տեսնելն ու իմանալը այս իմանալով նրա մասին որ ամեն ինչի հետ է Եվ զգալի եւ իմանալի ես գասեմ մարգարեի պես ինս կանչած րեց կգիտությունը սորածավի մեջ եւ չեմ դիմանում նրան ինչպես աստվածային բորոսնե assurance որ ճանաչում է աստծուն թե ճանաչել է որ նա գերագույն է կան ամենայն իմաստություն եւ գիտություն ուստի ասում է որ անքնելի են նրա ճանապարները եւ անզննելի նրա դատաստանները Եվ նրա խաղաղությունը վեր է ամենայն մտքից այսպիսով համարելով նրան բոլորից গেরագույն եւ ճանաչելով նրան গেরագույն կան ամենայն միտք թերստված անդինե ամենինչից ելնելով ամենինչի պատճառը